Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մայիսի 17-ին արտահերտ նիստով քննեց ազգային ժողովի ժառանգություն խմբակցության անդամ Զարուհի Փոստանջյանի և թիվ 7.06 տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամ Արշակ Մուսախանյանի դիմումները։ Զարուհի Փոստանջյանը նիստին ներկա չէր։ Նրա դիմումում առկա հանգամանքները կենտրոնական ընտրական հանձնաժողովը որակեց որպես ընտրության արդյունքների վրա չազդող հիմունքներ և մերժեց 6-0 կողմ քվեարկությամբ։ Քվեարկության միանման արդյունքով մերժվեց նաև Արշակ Մուսախանյանի դիմումը ապացույցների բացակայության պատճառով։ Որոշումները կարող են բողոքարկվել վարչական դատարանում 3 օրացույցային օրվա ընթացքում։